Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, Ամերիկյան ABC եւ Ֆրեզնոյի նոր հեռուստաընկերության ուղիղ եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել Ամերիկյան 818-967-5321 եւ Հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավար են հրավիրել իրավապաշտպան Արտակ Գալստյանին եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր։ Ինչպես միշտ, բուրըն շապատ եւ մեր հաղորդման ժամանակ մենք արդեն չենք կարողանում կողմնորոշվել տարբերակել, թե որ հարցերը քննարկենք, պարոն Գալստյան, բայց հիմնականում սկսենք այնինչ ունենք այս վերջին 10 օրվա ընթացքում՝ սահմանային իրավիճակ, ծիրանը մեր, հայկական ծիրանը, ինչ աղմուկ բարձրացեց ամբողջ աշխարհում, սփյուռքը, որ հիմա միացել է այս մեր համընդհանուր շարժման, այսինքն անվտանգության, Հայաստանի սահմանների պաշտպանության, իրավիճակը ինչպիսին է գնահատում եւ արդյոք սպասում եք, որ արդյունքները այսպիսին կլինեն։ Ուն իմաստով սպասում եի, ես նույնիսկ հրապարակում եմ արել թեմայով, փորձեմ կարճ ամփոփ ներկայացնեմ։ Նայեք, խնդիրը ինչու նա կայանում։ Ընդամենը երկու տարվա արդյունք է, այն ինչ որ մենք այսօր ունենք։ Ճիշտ է, նախկինները երեք վայնասունները դրել են, որ ոչպես կարելի է համատել ապրիլյան քարորյան Տավուշի դեպքերի հետ, լոկալ դեպքերի հետ։ Բունի մաստով ես իրանց հետ համաձայնեմ, այո, համատել չի կարելի զուտ մի բանի պատճառով, որտեղ 16 թվականին իմ սուբյեկտիվ կարծիքով հողերը վաճառված էր, պատերազմը վաճառված էր, իսկ Տավուշի միջադեպի դեպքում նման բան չկար, դրա համար էլ արդյունքը այսպիսին է։ Դրանից բացի, հիմա նայեք հետաքրքիրը որն է, նախկին 16 թվականին ամբողջ ազգովի Մայկա ենք հավաքում, տրուսիկ ենք հավաքում, զուգանի թուղթ, պեչենի, կանֆետներ եւ այլն եւ այլն։ Կամավորները առաջնագծում էին։ Կամավորներն առաջնագծում էին, 18 տարեկաններն էլ կոտորվում էին։ Ընդհանրապես 2 տարի անց է արձանագրենք էլի, որ այն ժամանակ իրանք ասում էին 10%-ից տնտեսական աճ ունենք, այդ Կարեն Կարապետյանի վարչապետի հրաշքը։ Հիմա իրանք նույն ձևի ասում են, նույն կերպ ասում են, որ վարչապետ Փաշինյանը տապալել է տնտեսությունը, տապալել է սա, տապալել է նա։ Բայց եթե 2 տարվա ընթացքում տապալվա իրանց ասած տապալված տնտեսությունով, փնթի կառավարմամբ, հետևանքով եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիաստափված տրամադրությամբ։ Ազգովի ամբողջ ժողովրդով հիաստափված ենք վարչապետից, ունենք այս արդյունքը։ Դե հիմա դուք պատկերացրեք, որ եթե 20 տարի մենք սենց հիաստափված լինենք, ոնց որ Նիկոլից ենք հիաստափված մեր վարչապետից, մենք հիմա ծովից ծով Հայաստան կունենանք։ Դրանից բացի մենք Սուսաննայի հետ շատ ենք զրուցել այդ թեմայով, նայեք ինչ, ասենք այն ինչ որ կատարվում է այսօրվա դրությամբ Տավուշում, շատ ռեալ պատկերն է հայկական բանակի, ռեալ պատկերն է ադրբեջանական բանակի։ Ընդ որում 2 տարի հետո ոնց որ մենք ենք տեխնիկապես վերազինվել, այնպես էլ իրանք են տեխնիկապես վերազինվել։ Ու այն ինչ որ ես տենում եմ, ինձ ոչ մեկ չի կարա համոզի, որ ադրբեջանցին կարար 800 հեկտար հող գրավեր։ Եվս մի ապացույց եմ համար, որ 16 թվականի ապրիլյան քարորյան եղել է վաճառված։ Ընդ որում կար կարծիք, որ բանակը իրենն անում է անկախ նրանից, ինչ իշխանություն է։ Այսինքն մեր տղաները նույն տղաներն էին այդ իրենց հայրենիքում։ Մեր երեխաներն են, ոչ մի խնդիր չկա, այն ժամանակ բահերով ու լապատկեքով կարողացան պահեն այդ ամեն ինչը։ Հիմա փարքաս ունենք տեխնիկա, որը որ հնարավորություն է տալիս խուսափել զոհերից եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում գտնում եմ, որ փայլուն օպերացիա իրականացվել եւ ընդ որում շատ հետաքրքիր բան է, որ մամուլը ընդհանրապես չի խոսում դրա մասին։ Դες մենք ասում ենք Փարքասու, անցյալ անգամ հաղորդման դնել եմ շնորհակալությունս հայտնել Գրիշա Խաչատորովին, կրկին եմ հայտնում եւ իրան եւ գլխավոր շտաբի պետին եւ մեր զինվորներին, կորպուսի հրամանատարներ, առանձին դիվիզիաների հրամանատարներ եւ այլն եւ այլն, բայց այդտեղ ոչ մեկ չի խոսում, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ, չէ՞ որ այդ ամբողջ մեխանիզմը ընթացքի մեջ է մտել Գերագույն գլխավոր հրամանատարի հրամանով, առանց իրա ոչ մեկ չէր շարժվի։ Այնպես ինչպես 16 թվականին առանց Գերագույն գլխավոր հրամանատարի այդ ամենը չէր կարա լինել։ Ոչ մի Խաչատուրով չէր կարա զինվորին արգելել կրակեր կամ դիցուկ վառելիքը տանկերից դատարկել, եթե չլիներ Գերագույն գլխավոր հրամանատարի կամքը։ Ընդունենք սա միանշանակ։ Այսինքն ընդունենք, որ աննախադեպ բան է տեղի ունեցել, որ գլխավոր Գերագույն հրամանատարը պահիտակ ընդունել է որոշում գրավելու հետ վերցնելու այդ դիրքը, ազատագրելու այդ դիրքը, նոր որից հետո գնացել է պրոցեսը։
Ну համարում եմ որ տվյալ դեպքում գերագույն գլխավոր հրամանատար կառավարություն եւ բանակ շատ հանգիստ մոնոտոն իրար հետ աշխատելով գնացին Փարք Աստուծո վարչապետը ապացուցեց որ ինքնաստիճանի է տեխնիկապես հագեցված որ այսօր ամբողջ Հայաստանի օթային տարածքն է փակված ու այս ամբողջ համատեքստում ինձ ռետորական հարց կուղեմ նաեւ վարչապետին քննադատողներին Բա որ տնտեսությունը թալանված է, բա որ ոչ մի բան չունենք, բա որ փնթի ենք, բա որ ես ենք, բա որ ենք, հյուսված ենք, հիասթափված ենք, սա ենք, նա ենք, լավ է տեխնիկան որտեղից, որ փողերով առանք, ամենալավագույն ապացույցը։ Իսկ այն որ քննադատում են բանակցային սեղանի շուրջ, այնպես չեն վարվում այն ամենը դրա համար գնդակ։ Կապած բանակցայինի հետ կարող եմ ասեմ հետևյալը, Թուրքիան փորձեց ռազմատենչ հայտարարություն անի տեղում Հայաստան ու Ռուսաստանը, դա արդեն Ռուսաստանի դիրքորոշումն է, սկսեցին միասնական զորավարժությունները, որից հետո Էրդողանը նորից չհանգստացավ, մի անգամ Պուտինը, մի անգամ Պեսկովը արդեն կոնկրետ իրան ասացին տեղը դվեր ենք, այսպես ասած, նույն արշավին միացավ Մերկելը, Գերմանիան, նույն արշավին միացավ Ֆրանսիան, այսինքն սանից այն կողմ էլ դիվանագիտական ինչ հաջողություններ դիլինենք, որ ապացուցվի, որ Վարչապետի արտաքին քաղաքականությունը նորմալ է։ Դրան էլ գումարվեց 2 օր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանի ռազմական ֆինանսավորման դադարեցումը, Թուրքիայից էլ 8 թե 9 հատ F-35 ինքնաթիռների բռնագանձումը։ Այսինքն, այլ սրանից այն կողմ ինչ պետք է անեին։ Հա, իհարկե երևի արտաքին քաղաքականությունը իրենց պատկերացման բան է, որ ստե հողերը ծախենք, հետո էլ գնանք ողբանք, ողորնանք, ասենք մեզ 2 կոպեկ փող տվեք, որ սենս լինի կամ նես լինի, դե կներեք, այդ առումով վարչապետ իրոք զիջում է Սերժ Սարգսյանին, ոչ կարում է հող ծախի, ոչ կարում է նորմալ գնով այդ հողը ծախի, ոչ էլ կարողանում է գնա կռանը սրա նրա ոտերի տակ, ոչ էլ կարողանում է ողբա, այդ կոմը հա, Սերժը գերազանցում է, բայց արդյոք մեզ Սերժի քաղաքականությունները հետաքրքիր։ Բայց ամեն դեպքում, որքան էլ մենք հիմա ասում ենք, որ ամեն ինչ լավ է ընթացել, ճիշտ է, մենք ցավալի փաստ է, որ ունեցանք նաև 4 զոհ ունեցանք իրենց հարազատներին։ Ամեն դեպքում դիրքը ստրատեգիական է, բավականին լուրջ նշանակություն ունի, ամբողջովին տարածաշրջանը կտրել է, այդ անվախ դիրքի մասին է խոսքը, 10 կիլոմետր հեռավորության վրա արդեն ուղիղ հարձակման գծի տակ գտնվում է Բաքու Ջեհյանը, նաև միևնույն ժամանակ ապահովված է մեր սահմանամերձ գյուղերի անվտանգությունը նույնպես, որտեղ հիմնականում կրակում էին ընտեղից։ Ну, ասենք ես որպես նախկին զինվորական կուզենայի, որ էլի առաջ գնայինք, բայց նորից վերադառնում եմ արտաքին քաղաքականությունը, կարծում եմ վարչապետը։ Մենք խաղաղությունը պահանջող ժողովուրդ ենք։ Նայեք խնդիրը որն է, կոնկրետ 3 քննարկում էր, իմ մարտական ընկերներից էին եկել, ասենց խոսում էին, քննարկում էին Նախիջևան, Թուրքիա, հարցակում եւ այլն եւ այլն։ Առաջի հայացքից հաճելի է, ցանկալի է, որ գնանք, սա գրավենք, նա գրավենք, բայց եթե ամեն դիրքի տակ Տիգոնը մի հոգի հայ զինվոր զոհվի, մի հատ մայր որբանա, ոչ թե զավակը որբանա, այլ մայրը որբանա, ու եթե կա հնարավորություն խուսափել դրանից, ուրեմն պետք է խուսափենք։ Ամենայն դեպքում համար ինչպես խուսափելենք ժամանակին այդ նույն դիրքը վերցնելու համար։ Այո։ Այսինքն ամեն դեպքում իմ համար պատերազմը դա ամենածայրահեղ քայլն է, որը որ այլընտրանք չի թողում, մնացած բոլոր դեպքերում պետք է որ աշխատեն դիվանագետ։ Պարոն Գալստյան, գիտեք, անցած օրը ինչ վերլուծություն եմ արել, երբ որ զինվորները Տավուշի զորացրված զինվորները հրաժարվեցին դիրքերը թողնել եւ վերադառնալ իրենց հայրական օջախները, ժամանակին բոլորս էլ գիտենք, որ տղա երեխա ունեցողները հիմնականում իրենց երեխաներին հանում էին հայրենիքից, որպեսզի հայոց բանակում չծառայեն, որպեսզի հիմա ինչ ստացվեց, այդ նույն դուրս տարված տղաներս Փյուրքում, նրանք էլ դուրս եկան պայքարի փաստորեն։ Այո, հիմա նաև խնդիրը ինչ ունականում, այնակ այդ մասը վերլուծենք։ Ընդհանրապես 2 տարվա ընթացքում զինվորը հասկացել է, որ ինքը գործուն կարևոր միավոր է, 1։ 2 տարվա ընթացքում ինքը ստացել է այն վերաբերմունքը, այնքան է կապնվել իր ծառայակիցների եւ իր հրամանատարության հետ, որ զուտ տղայական մակարդակով եմ ասում, որ վտանգի պահին չի ուզում թողնի իր ընկերներին, սրա մեջ պետք չի մեծ խորը ինչ-որ քաղաքական ենթատեքստ տեսնել։ Այսինքն կարանք արձանագրենք, որ վարչապետի քաղաքականությունը բանակում նույնպես լավ կամ վատ, բայց փայլուն արդյունք է տվել, որտեղ իրոք աննախադեպ է, մարդիկ Հայաստանում միջև այսօր կան դեպքեր, որ մարդիկ ոման ձև ուզում են անել, որ իրենց երեխաները չգնան ծառայելու, բայց այս պահին մարդը ուզում է գնա կռվելու, ծառայելու չգնում, բայց ուզում է գնա կռվելու։
Սա այդ բոլոր այդ քաղաքականության հետևանքն է եւ ամենակարևոր առաջի անգամ Հայաստանի Հանրապետությունում գործող իշխանությունը հայտարարեց, որ ոչ մի բան մեզ մի առեք, մի ուղարկեք, ուզում եք բանակին օգնեք, ուղարկեք սոցիալական հիմնադրամին։ Էլ չեմ էլ ասում, կրկնում եմ, շատ ցավալի էր այդ 4 զոհի խնդիրը, բայց նաեւ տեսեք փոխհատուցումների չափը։ Գոնե հիմա մենք կարանք ասենք, որ գոնե Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ զոհված մարդկանց ընտանիքները հարգանքի են արժանանում։ Ոչ միայն հարգանքի, այլ սովի մատնված չեն լինի։ 170,000 պատկերացնում եք դոլար փոխհատուցումը բավականին լուրջ գումար է։ Ի տարբերություն նախկիների, նայեք ինչ Ապրելյանը, նայեք երկրապահի վիճակը եւ այլն եւ այլն։ Այսքանը գնահատում եմ ամեն ինչ նորմալ է, ու միշտ կարանք ակնկալենք դեպի լավը, բայց այն հիմքից, որից որ սկսել ենք, երկու տարին գտնում եմ փայլուն արդեն։ Ճիշտ է, սա վատ միջադեպ էր, սա սահմանին այս լարվածությունը, բայց սա նաև կարծես թե մի ինչ-որ քննություն էր, որ անցա Փաշինյանը եւ միանշանակ ես երեկել եմ ասել, ասենք բանակ չծառայած Նիկոլ Փաշինյանը ապացուցեց, որ ավելաբեր իր նման չծառայեր, քան Սերժ Սարգսյանի նման ծառայեր։ Բայց ամեն դեպքում դուք Փաշինյանին հարց ունեիք ուղաց եւ ձեր գրառումներից մեկը։ Դեմ ուղացը Փաշինյանի ընդհանրապես մեկ հարցը, որ այդ տականքները իշքան դերպքում մայր հողը, ասենք նույնիսկ այս պատերազմը ցույց տվեց իրանց ամբողջ տականքությունը։ Հասկանու՞մ եք, կոպիտ օրինակ եմ բերում, ասենք առավոտից իրգուն ես քննադատում եմ գլխավոր դատախազին դահարայթ փաստը։ Բայց այս պատերազմի ժամանակ նույնիսկ ես դադարեցի քննադատել գլխավոր դատախազին, որովհետև հիմա չգիտեմ այնտեղ ինչ է կատարվում, կարող է որոշակի գործողությունով ես խանգարեի ընդհանուր պետությանը։ Սրանք էս ամբողջ ընթացքում շարունակեցին թուրքերի ջրաղացին ջուր լցնել հեռուստաեթերներով, ասենք ոչ մեկի չի կարացի, որ Մարգարիտա Սիմոնյանը նենց իր տաբուրետից հելավ ու որոշեց նման արտահայտություն անել։ Չեմ կասկածում աշխատել են նախկինները, գուցե վճարել են, գուցե չեն վճարել, շահագրգռել են կամ չեն։ Այսինքն թուրքը մի կողմից էր հարցակվել, սրանք տակից անում էին ամեն ինչ։ Նույնիսկ են իրանց արեստական կոչերը, որ ասում են, «Ձրոցի լավ համախմբվենք», բայց միևնույն ժամանակ վերջի լուտակն էին թափում վարչապետի, նրա ընտանիքի եւ այլ եւ այլնի վրա։ Կարծես թե սպասում էին ինչ-որ մի արտառոտ բանի, որ ասեն, տեսեք, իրանք երազում են, իրանք երազում են, որ խոսքի ունենայինք մի 200 զոհ, կորցնայինք խոսքի մի 10 հեկտար։ Սահմանամիջ գյուղերը դատարկվեին, գյուղերը դատարկվեին, բայց մենք տեսանք, որ ասենք նայեք խնդիրը որն է, նաև Քոչարյանի ազատ արձակվելուց հետո իրանք ապուշ խելքով մտածում են, որ ժողովուրդը պիտի գնա այդ ոյինին ասի, արի մեզ փրկի։ Պատկերացիք, այս ամեն ինչ ես նորից եմ ասում, նախկինների մատը ադրբեջանական հարձակման մեջ ես համոզված եմ, որ խառն է։ Դա մարդը հարաբերակում է արել, ինչքան վճարել են Ալիև, այդքան էլ կրակել։ Սոնա, դուք եք այդ կարծիքին ինչ որ Գալստյանն է։ Միանշանակ սա ինքն էլ դեպքերից է, որ կարելի է համակարծիք լինել բոլոր ասվածների հետ, հա։ Ուղղակի այստեղ կավելացնեմ, նայեք, սկսած համանքի ղեկավարներից, չէ՞, մենք միշտ նշում ենք վարչապետը քննություն հանձնեց, վարչապետը քննություն հանձնեց։ Այս քննությունը հնարավոր չէր լինի փառքով հանձնելու, չնայած ապրիլյան քարորիա պատերազմի հետ համեմատած սա ավելի փոքր, հա, մասշտաբով էր այս արձակումները եւ իրադարձությունները, բայց ամեն դեպքում այնուամենայնիվ այն քննադատությունների արդյունքում, հա, այդ ֆոնին, որ վերլուծենք, հնարավոր չէր լինի հաղթահարել, եթե չունենար պատշաճ կառավարություն, պատշաճ մարսպետ, համապատասխան ամեն մեկ իր դիրքում։ Ինչն էր նկատելի, ես համացանցում հայտարարությունները նայեցի, որ որոշ մարդիկ, հա, ստատուսներ էին դնում, որ կարող են իրենց տունը, տանը վերցնել, պահել երեխաներին, ընտանիքներին եւ այլն եւ այլն, ու մարսպետի հայտարարությունը հաջորդեց, որ մեր մարսում բոլոր երեխաները եւ ընտանիքները, ովքեր ապահոված են։ Այսինքն սա եւս արդյունք է, սա եւս օգնություն է վարչապետին։ Այսինքն վարչապետը միայնակ առանց իր գոնե թե շատ քիչ թվով պատշաճ աշխատող աշխատակազմի անձնակազմի չէր կարող հաղթահարել, այդ թվում ՊՆ նախարարը, պաշտպանության նախարարը, փայլուն կերպով տարավ այս ամեն ինչը մեր մարսպետը, եւ ընդհանրապես շատ մարդիկ կան, որ երևի թե չերևացին, բայց համենայն դեպս սա արդյունք էր ընդհանուր աշխատանքի, որը մյուս ոլորտներում ճիշտ է չկա, բայց փառկասով որ այս ոլորտում մենք այն բացասականը ամեն դեպքում հաղթահարել ենք, եւ կարող ենք ասել, որ մենք այստեղ դե գերազանց արդյունքներ ենք
Այսինքն այս սահմանային միջադեպը դարձավ այն, որ մենք մի քանի ոլորտների մասին արդեն կարողացանք լիարժեք ամփոփում եւ արդյունքներ ներկայացնել։ Ու դրանք գումարեք նաեւ այն փայլուն արդյունքը, որ ցույց տվեցին հայկական ԱԹՍ-ները։ Հասկանում եմ, Հայաստանը դարավ այսօր ռազմական տեխնիկա արտադրող երկիր, որը որի առաջի արտադրանքն էլ առաջի փորձությունն անցավ։ Ամեն դեպքում դրա կան, հա, փառք հասու, քայլ առաջ ենք։ Հարցս նորից եմ շարունակում կրկնել մեր սիրելի վարչապետին, այդ տականքները դեռ իշքան պետք է մայր հողի վրա քայլեն։ Այգելի հայրենակիցն է Նոյան Տապանը, կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում են իրավապաշտպան Արտակ Գալստյանը եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Ես խոստանում եմ զանգլինելու դեպքում մենք արդեն փորձենք զանգերին եւս պատասխանել։ Պաստորեն Վարուն Գալստյան, մենք զանգ ունենք, փորձենք ընդունել, որից հետո կշարունակենք։ Այո, լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև լուս, Մայր ջան, հարգանքներս Արտակին եւ Սուսաննային։ Արտակ ջան, մի ուզում եմ արագ ասեմ միտքս, Մայր ջան, չընդհատես։ Մենք որ հետադարձ հայացքենք մեր պատմությանը, տեսնում ենք, որ մեր պատմության մեջ շատ նշանավոր սրիկաներ են եղել, որ կարծում ենք Խաչիկ դաշտենցի հրաշարների կանչը, տեսնում ենք, թե Աղբյուր Սերոփին ոսկու համար ռես ավեն ոնց թույնեց, Հրանտ Բաքրաջյանը, որ մի քանի օր առաջ ասում էր, ես Ալիևի տեղել նեի կհարձակվեի Հայաստանի վրա, Ռոբերտ Քոչյանը, որ Մեղրին ուզում էր 7 միլիարդով ծախել, Վազգեն Սարգսյանը անից եկավ, Ամերիկայի եկավ, ասեց սրանք Մերոնին է թույն խառնեն, ցեղան ուզում էր շուրտար Ռոբերտ Քոչյանի գլխին, Պղին Զարթիններ, Մելիք Բարխոդարներ, Վասակսունիներ, կրնեն մեր պատմության մեջ, ինենց որ մի զարմացեք դրա վրա։ Ուղղակի մենք մեր մեծ շնորհակալությունը պետք է առաջին հերթին հայտնենք պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին, որի երակներում Խաչիկ դաշտենցի Արուն Ահոսը, հետո Օնիկ Գասպարյանին, ես չգիտեմ դուք Գրիգորի Խաչատուրովին, ես լավ եմ ճանաչում դրան, շնորհակալություն կհայտնենք, ձեր չեք հայտնի, այդ ձեր գործն է։ Մենք քննադատում ենք վարչապետին մինչև այսօր, որ նա չպիտի դիմի Սրմակեշին, Քիմ Կարդաշյանին, Արսինե Խանջյանին, Թանգյանին, մյուսներին, որ ամսական $22 փոխանցեն համահայկականի։ Այսօր Հայաստանի ընդերքը թալանվում է, տարեկան $5 միլիարդ մենակ Հաջանի պղնձամելու բինային կոմբինատը ստանում է Հայաստանի $275 միլիոն։ Մի գնացեք, ընգեք սրան նրա հետևից, կանգնեցրեք թալանը, ես անցած հաղորդմանն է Շիրինյանը, որ ելույթ էր ունենում, ասեցի, էլ մի ինգեք սրանցից հավաքենք, նրանցից հավաքենք, գրզոն տվեց, չտվեց, առեք 2400 բերեք Նախիջևանի հատվածը, երասխում թակեք, S400, ես գիտեմ դրանք ինչ արժեն, երկուսը համարյա $1 միլիարդ, ես 500 ունի, ռուսը չի տա։ Դրա համար մեր բողոքը, մենք լավ գիտենք այսօր բանակում ինչ փոփոխություն արեց Փաշինյանը, մյուս տեղերում ինչ արեց զառոչապահության ոլորտում, մենակ մեկ էլ մի բան փիխենք, մարդները հանեք, կփակեն, չեն փակի, այսօր Ռուսաստանի ազգային ժողովում իրար էին կրծում, մի շուստին է դիմակ չէր, լավ, արդեն ժամանակը մեր օդանավակայանում Բելարուսիայում բարև է ձերոտ, լավ, լավ, շնորհակալ ենք զանգի համար։ Պարոն Գալստյան, մեր հերոստատի տողի ասենք հորդորն այն է, որ թալանը վերադարձրեք, այդ դեպքում եւ բանակը ճիշտ է։ Մեր հերոստատի տողը որպես այդպեսին հարց չհնչեցրեց, ինքը ուղղակի իր կարծիքը հայտնեց, որտեւ համամիտ է դարձել։ Դա մեր երրորդ բանախոսը, այսպես ասած, ուրեմն իր հնչեցրած երևի իրավիճակը նենց էր, որ երևի համանայն դեպս Գրիշա Խաչատուրովի հանդեպ այնքան ատելություն ունեի, որ չէր լսել, որ ես սկսել էի հենց պաշտպանության նախարարությունից, գլխավոր շտաբից, նոր վերջում նրան, բոլորը գիտեն իմ քրեական գործի հետ կապված Յուրի Խաչատուրովի դերակատարումը, եւ չեմ կարծում, որ կլինի մարդ, որ ավելի լծված կլինի, քան թե ես, բայց միայնույն ժամանակ չգնահատել մարդուի արածը, դա կլինի դառնալ զոմբի, կդառնա դեպիլ, դա կլինի խուսափել իրական փաստերից։ Առավել եւս կրկնում եմ նորից, ես օրինակն էլ բերեցի դատախազով,
այսօր պատերազմական իրավիճակա եւ շատ կները կորպուսի հրամանատարին դնենք վերջի բարերը, ոնց որ ինքը եթե առիթային կասեր նույնը կրկնենք, դա ընդհանրապես կլինի նույնը, որ թուրքի ջրաղացին ջուր դնենք։ Բոլոր այդ հարցերի լուծումներն ու պատասխանները, թե ինչ ձևի մարդ է, ինչ արե կամ ինչ չարե, կլինի պատերազմից հետո։ Դա անընդունելի է իմ կողմից։ Ինչ վերաբերում է թե Նախիջևանը ոնց փակենք կամ ինչով փակենք, մենք այստեղ արդեն մտնում ենք լրիվ ռազմական ոլորտ, լրիվ գաղտնի ոլորտ, որի մասին ոչ ես, որ ոչ մեր հարգարժան հեռուստադիտողը բացարձակապես ոչ մի Անդորը պաշտպանության նախարարությունն էլ է հորդորում, որ նման բաների մասին տեղեկություն չունենք, առավելևս դրա մասին խոսալ ընդհանրապես պետք չի, ինչ անենք կամ ինչ չենք անի։ Ինչ մնում է հանգանակություններին, այն որ թվարկում է Սրմակեշ, Գրզո եւ այլն, ինքերը մոռանում է, որ բոլորը մեր հայերն են։ Եվ վարչապետը տեղնակայած դեպքում բաղ հայությունից բացի բաղում դիմի հով, թուրքերին չենք դիմել։ Ամեն դեպքում իր կարծիքն ինքը հնչեցրեց, դրանից բացի օրինակ նաև կհիշեմ իրան, որ իր ասած Գրզոն լուսահոգի Ալբերտն էր, որը արդեն մահացած է, իսկ ինքը երևի նկատի ուներ Խաչատուր Սոքյասյանին։ Մենք զանգ ունենք, փորձենք այս զանգին էլ պատասխանել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Ես բարեզես։ Բարեզես։ Ես ողջունում եմ ձեր ուղերին։ Ես երկու հատ փոքր հարց ունեմ։ Ես առաջ երդին շատ շնորհակալություն եմ հայտնում ձեր ուղերին, որովհետև իրանք շատ շատ հայրենասեր փաստաբաններ են։ Ես խոնարհվում եմ իրանք առաջ եւ ցանկանում իրանք, որ իրանք կանգնեն հայ ժողովրդի մեջքի երկուսով։ Եվ իմ առաջի հարցս այն է, որ բանակում այս բանակը, որ մեր հաղթեց, այսի Փաշինյանի շնորհքն է։ Փաշինյանը բերեց մեր բանակը, զորացրեց, զինվորին լավ կերակուր տվեցին, զինվորին տվին լավ հագուստ։ Այս զինվորը նկատեց, որ իրան սիրում են, այսինքն իրանք տեսան, որ մեր վարչապետը իրական ազնիվ մարդ է, թալանչի չի, դրա համար այսօր մեր բանակը կանգնեց մեր վարչապետի կողքին։ Եվ հավատացեք, այսօր ժողովուրդը հիմա եկան են եզրակացրել եւ հավատում են Փաշինյան։ Եթե այսօր Փաշինյանի վարկանիշի ես կարծում, որ 100% կլի, եւ ես երախտապարտ եմ Փաշինյանի եւ խոնարհվում եմ իմ բանակի առաջ, որ մենք այս այսօր բանակում ենք։ Լավ, ձեր հարցը խնդրում եմ։ Ձեր հարցը մեր ժամանակը սահմանափակ է։ Իմ հարցը սենա, որ այս ամենը դերչանալուց հետո այդ ցրիկաները, որ ավել պակաս խոսում են, այդ Շահնազարով, ես շատ գիտեմ Ծառուկյանի այդ փաչարված ձորքերը, մորքերը, որ կան այդ շարլատանները, որ հաշում են մեր բանակի վրա, այլ դրանց դրեն բանտի մեջ, որ միշտ ծմա եթե բանտի մեջ կորեն։ Էս այ մարդը։ Լավ, շնորհակալ ենք, պարոն Գալստյան, փաստորեն Սփյուռքը միանում է նաև ձեր այդ հարցին, որը դուք դիմում եք հենց Փաշինյանին, ինչու են այդ չակերտավոր հայրենասերները դեռ քայլում եւ չգիտեք, այդ հարցի պատասխանը ես էլ չունեմ։ Մեր վարչապետը մի բան գիտի, բայց այդ իր իմացածն էլ չեմ կարող հասկանամ, թե ինչ պետք է իմանա։ Եվ ինքը իր իմացածը մեզ չի ասում, որպեսզի մենք է կարողանանք հանդարտվել եւ ասել։ Թաքունա պահում, տոնց։ Բայց ամեն դեպքում, որ մարդիկ պետք է ստանան իրենց պատասխանը եւ միանշանակ է, դա անխուսափելի է։ Ես բազմիցս հանրադարձել եմ, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ իր Թավիշը չի փրկելու սրանց արդարացի պատճից։ Իրանք պետք է պատասխան տան ապրիլյանի համար, իրանք պատասխան պետք է տան այս 20 տարի այս երկիրը բսկտելու համար։ Հազարավոր մարդիկ են մահացել, զոհվել, ապօրինի ունե զրկվել ու դատապարտվել։ Ոչ մի Փաշինյան, ոչ մի նոր իշխանություն, ոչ մի Թավիշ չի կարա հանգստացնել այդ մարդկանց վերքերը։ Մարդկանց վերքերը կարա հանգստանա միայն պատժի անխուսափելիության սկզբունքի հաղթահարման դեպքում։ Չկա Հայաստանի Հանրապետությունում այդ կարգի հզոր խարիզմատիկ ղեկավար, որ կարողանա կանգնացնել այդ ալիքը։ Չի լինի հիմա, հիմա նիկ վարչապետին հարգում ենք, այս պահին կարող է պասիվ է։ Բայց ամեն ինչ ունի սկիզբ, ունի նաև։ Որտե՞ղ պասիվ ենք, այլ օբյեկտիվ ենք։ Հա։ Ավելի շատ իրավիճակը գնահատում ենք։ Չեն կարող փրկվել։ Հարամ Շահինյան, ՀԿՑ պետ, չի կարող փրկվի, Սերժ Սարգսյանը չի փրկվելու, Քոչյանը նույնպես չի փրկվելու։ Եվ սա ցուցակով կարող շարունակել։
Հետո ամեն մեկի կյանքում, ամեն մեկի արարքի հետևում մի հատ խորտակված, մի հատ չէ, հազարավոր խորտակված ճակատագրեր են։ Այն իաստաներում են աթոռների վրա, որ նստում են, այդ աթոռները արյունոտ են։ Այդ աթոռների վրա մարդկանց առաջանքներ են։ Ոչ մի իշխանություն, ոչ մի վարչապետ, նույնիսկ գերհզոր վարչապետը չի կարող կանգնեցնել։ Վերջ-վերջո ես հավատում եմ տիեզերական օրենքներին, որ եթե մի բան ուզում է հասարակությունը, 18 թվականի հեղափոխությունը դրա լավագույն ապացույցն է, ինքը մեկը հասարակական կամքը, այդ բոլոր հույզերը միավորվում են դառնում են մի կամք։ Հիմա այդ հույզերը, ինչ որ ես ասում, արդարացի պատժի կա ամբողջ ժողովրդի մեջ։ Դրա համար հանգիստ եմ ու վստահ եմ, որ պատիժ լինելու անխուսափելի։ Սոնա, ես ուզում եմ մի փոքր անդրադառնանք նաև այն, ինչ տեղի ունեցավ Ռուսաստանի Դաշնությունում, այսինքն մեր մի փոքրիկ ծիրանը դարձավ ամբողջ հայության, կարծես թե համախմբման կորիզը։ Մի համախմբում այնպես, որ տպավորությունը այնպեսին էր, որ արտերկրում բոլոր իրենց համար, իրենց աշխատանքով, իրենց գործերով, այն ինչ կատարում են սահմանի, դրանք միայն ասենք արձագանքներ են, կոչեր են և ոչ գործողություններ, բայց մենք տեսանք, որ շատ լավ նախ պարզեցինք մեր համար ինչպիսի, ինչ որակի հայություն ունենք արտերկրում, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունում։ Շատ ես այսպես պարբերաբար չեմ կարողանում հետևել, բայց համենայն դեպս ինչքանով որ տեսա այդ ուղիղ եթերները, հա, Facebook-ում, աստղեր, երկիչներ շատ լավ կազմակերպեցին, բոլորը մասնակցեցին, ով ինչով կարող էր, ով կարող էր մեծ քանակությամբ գնեց, բաժանեց բոլորին, և նկատել էր, որ արդեն ռուսներն էին, հա, միանում այդ առևտրին, որպեսի իրենք էլ թե, հիմա չեմ կարող ասել ինչ նպատակ էին հետապնդում, բայց ամեն դեպքում արձանագրվեց, որ նաև ռուս ազգի ներկայացուցիչներն էին մասնակցում մեր հայերի հետ այդ ծիրանի, այսպես ասեմ, փառատոնին, որովհետև արդեն վերածվել էր փառատոնի։ Շատ ոչ թե համախմբված, այսինքն եթե ազգը համախմբված չի, իրան ոչինչ չի կարող համախմբել, սա ևս մեկ անգամ ցույց տվեց, որ եթե ինչ-որ մի բան, եթե այստեղ լավ է, գուցե ոչ մեկ դրան ուշադրություն չդարձնի, բայց եթե վատ է, բոլորը համախմբվում են, բոլորը ներկա են, բոլորը փորձում են ինչ-որ մի բանով օգնել։ Նաև Ռուսաստանի, հա, պետական մակարդակով, հենց առաջին ալիքի հաղորդավարների մակարդակով արձագանքներ շատ դրական, ինչը նույնպես ողջունել է, և իհարկե քաջալերող, որ այդ պետության մեջ վերջիվերջո Ռուսաստանի Դաշնությունը կարող էր պետական մակարդակով թույլ չտար այդ քաղաքում այդ ֆուրերի տեղաշարժը, և ինչ որ եթե ցանկություն ունենան, նաև սահմանափակեր տեղաշարժը, բայց շատ լավ էր, որ նաև ունեինք պետական աջակցություն, կարելի ասել աջակցություն, որ մեր ազգը այսպես գոնե ծիրանի առումով կամ այլ մրգերի առումով, որոնք տեղափոխվել էին, կորուստներ չկրեցին, սա ևս մեկ հաղթանակ էր Ադրբեջանի նկատմամբ, վերջիվերջո հայ ազգը ցույց տվեց, որ երկրում, որ պետության մեջ, եթե երկու հոգի հայ կա, ուրեմն իրենք այդտեղ անպարտադիր, ինչ քանակությամբ էլ ուզում են լինեն, պարտադիր պետք է պարտություն կրեն, և տեսնում ենք ամբողջ աշխարհում ինչ է կատարվում։ Ի վերջո կարող ենք արձանագրել, որ բոլոր պետություններում հայերը իրենց խոսքը ասում են և առաջ են տանում, և դա շատ գովելի է։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է, և հիշեցնեմ, որ մեր տաղավարում են իրավապաշտպան Արտակ Գալստյանը և փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Պարոն Գալստյան, մենք զանգ ունենք, վերցնենք, լսենք հարցը։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, մարդ հարցտար, ես ուզում եմ փառք ու պատիվ հայտնել մեր զինվորներին, զոհվածներին, բոլորին, և հարցս դիմում եմ պարոն Գալստյանին, հարցս վերաբերվում է Արտակին գործերին։ Եթե մենք նայում ենք քարտեզին, առաջի հարցը, որ պետք է լուծվի, դա Թուրքիան է։ Եվ կողքի հարևանները, բոլոր երկրները, Բուլղարիա, Մունաստան, Սուրիա, Հայաստան, Պարսկաստան և ներառյալ Եգիպտոս, եթե մեր արտաքին գործերը ձեռնարկեն միասնական դաշինք այս երկրների հետ և որպես ասենք միասին դաշինք ՆԱՏՕ-ի պես, այդ բոլոր երկրները, և սկսի մի գործողություն, եթե Թուրքիան հարձակվի այս երկրներից որևիցե մեկի վրա, մյուս երկրները ճակատված են Թուրքիայի դիմաց, և այդ դեպքում արդեն Արցախը կզսպի Ադրբեջանի, և Ադրբեջանը ոչ մի ձեր չի կարող տանել։ Խնդրում եմ ձեր տեսակետ, շնորհակալություն։ Շնորհակալ ենք ձանգի համար։ Մեր հարգելի հեռուստադիտողը
հետո մի քիչ լավ չի կողնորոշում այդ խնդրի մեջ։ Մենակ տեսեք Բուլղարիան, Հունաստանը, նրանք Եվրոսոյուզի երկրներ են։ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի հետ մաքսային միություն է, տարբեր տնտեսական կառույցներ են։ Հայաստանը, Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի հետ միասին մենք ՀԱՊԿ ենք, մեր հակառակորդը, այսպես ասած, ՆԱՏՕ-ն է, որի անդամն է Հունաստանը, Բուլղարիան հայտան ներկայացել եւ այլն։ Իսկ մենք երկուսը չենք կարող իրար հետ դառնան մի մարմին, առավել եւս որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Մենք ուղղակի արտաքին գերատեսչությունը մանավանդ ունենք լուրջ մարտահրավերներ կապված Նախիջևանի պայմանագրի հետ, նրա հետ մեր հիմնական աշխատանքը պետք է լինի այդ ուղղությամբ։ Մեր հերոստատիտողի ասածով մենք պետք է հիմա քանդենք աշխարհի բոլոր ռազմաքաղաքական դաշինքները եւ տնտեսական միությունները ու սկսենք հավաքել մի հատ հայկական, որը որ գտնում եմ լրիվ անհնարա։ Մենք վերևի զանգում ենք։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լավ, ես չկարողացամ մեզ հետ միանալ։ Լավ, փաստորեն շարունակենք մեր զրույցը։ Պարոն Գալստյան, այ օրերս դուք անդրադարձաք մի անուն ազգանունի, որի մասին ուզում եմ խոսենք, եւ ինչու հենց հիմա Արա Սահակյան։ Մա Արա Սահակյանը սկսեմ եւ հենց շատ սահունք փոխանցեմ Սուսաննային, արդեն զուտ իրա ոլորտի հետ կապված։ Օրինակ նայեք, եթե նկատել եք, ուրեմն իշխող կուսակցության ու Անդրանիկ Քոչյան իշխող կուսակցության անդամ չի, բայց ամենայն դեպս լավ իշխող Վերնախավի ազգային ժողովի հիմնականում ամենաշատ տիրահավորվածը Անդրանիկ Քոչյանը։ Ոնակ շատ են ինձ հարցրել, բայց ինչու հենց ինքը։ Մեր հայկական մենթալիտետն է, չէ՞, ասենք եթե տակը բան չկախի այս մարդուն, հիմա կոնկրետ առիթակ ուզենամ դա նույնպես ներկայացնեմ, որտեղ Անդրանիկ Քոչյանը դա պատմություն է։ Ասենք բոլորի վրա կան դոսյեներ, ին վրա, ձեր վրա, նրա վրա։ Դոսյեների մեջ կան ընդհանրապես փաստաթղթեր։ Հիմա այս փաստաթուղթը կարդալուց ամեն մարդ այդ փաստաթուղթը ընկալում է ըստ իր հոգեբանության։ Այ Անդրանիկ Քոչարյանը դա այդ ամբողջ Հայաստանի Հանրապետության 90-ական թվականների դոսյեն է, որը որ ոչ թե թղթերով է, այլ ուղեղի մեջ է։ Եթե թուղթը կարդալուց այդ մարդը կարողանում է հասկանա, որ անկախնից այդ գրածը դու լավն ես թե վատն ես, իր անձնական շփումները բավականին այլ պատկեր կարող է իր մոտ ստեղծեն։ Այսքան այսօր Նիկոլ իմ սուբյեկտիվ կարծիքն է սա, որ Նիկոլ Փաշինյանի կողքը կանգնած այդ հանրագիտարանը այսօր Անդրանիկ Քոչարյանն է։ Հենց այս պատճառը, որ ինքը տիրախավորված է, վերջիվերջո մենք խոսում ենք նախկին ներքին գործերի նախարարի, նախկին պաշտպանության նախարարի, նույն մարտի 1-ի փաստահավաք խմբի ղեկավարի եւ այլն եւ այլն։ Այսինքն դուք պատկերացրեք այդ մարդու ամբողջ ինֆորմացիոն բլոկը։ Ինչու հենց իր վրա առաջինը հարցակվեց Արա Սահակյանը։ Նու երիտասարդները այսօր նույնիսկ իրան չեն էլ հիշում, բայց Արա Սահակյանը ես հաստատ պատմության դեմ կամ իրականության դեմ մեղանչած չեմ լինի, որ հայտարարեմ այսօր այս ամբիոնից, որ 90-ական թվականներին Արա Սահակյանը եղել է հայոց համազգային շարժման ամենաատելի ֆիգուրաներից մեկը ժողովրդի կողմից։ Ես չեմ ասում դա օբյեկտիվ է թե սուբյեկտիվ է, բայց բավականան այն այն նախկին թվականների մամուլը եւ այլն ամեն ինչ առավել քան բանա։ Նույնիսկ ես հիշում եմ 96 թվականին ազգային ժողովի դեպքերի ժամանակ, երբ որ Արա Սահակյանին արդեն վիրավորված բերում էին, Գասպարյան Վովան առաջինը որ դիմավորեց պատգարակի վրա էր Արա Սահակյանը, միջև հիմա ականջներից մեջ է տպավորվել, որ Գասպարյան Վովան նայելով Արա Սահակյանին ասաց՝ իրան տարեք մասիվի հիվանդանոց, երբ որ կողքից հարցրեցին, բայց ինչու մասիվ, ասաց՝ ժողովուրդը սրան չի սիրում, սրան որ դե տանենք, ժողովուրդը գնա ստեղ կթեթևանա։ Հիմա ով էր Արա Սահակյանը? Ուրեմն Արա Սահակյանը, հիմա վերջում հատ ռետորական հարցն ինպես կուղեմ իրան, ուրեմն եղել է միակ քաղաքական գործիչը, այսպես ասած, Ղարաբաղ կոմիտեի երկրորդ էշելոնում հայոց համազգային շարժման մեջ, որին Քոչյանի իշխանությունը առաջերթին ասում էր բոլորը կարան ՀՀՇ-ից մնային 98 թվականին, բայց Արա Սահակյանը պարտադիր պիտի գնա։ Այն ժամանակում օթում կախված լուրեր կային, որ ինքը նախկին անվտանգության սովետական միության ագենտուրա եղել, ես դա չեմ կարող հաստատ ասեմ, նույնիսկ հացական անուն էր բանա, իր սևդոնիմներ գնում Սոկրատ։ Ես չգիտեմ դա իրականությունն է թե չէ, բայց այն ժամանակ այդ ամեն ինչը մեկնաբանվում էր այնպես։
Ну, սենց ասեմ, ես երկար եմ մտածել, ինչպես եղեղի ունեցավ 98 թվականի իշխանափոխությունը, որ Ռոբերտ Քոչարյանը կոնկրետ ում վրա էր վստահ, որ կլինի։ Իսկ Արա Սահակյանը այդ ժամանակ ազգային ժողովի փոխնախագահ եւ բավականին լուրջ թիմ ուներ։ Ընդ որում, եթե դուք նայեք բոլոր այն դեպուտատներին, որոնք որ հեռացան հանրապետություն ֆրակցիայից եւ մտան երկրապահ, որը որ եւ 5 դարավ Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալուն, մեծ մասը հենց Արա Սահակյանի թիմից է։ Այսինքն բուն հենց Արա Սահակյանը կարողացավ իրականացնի, ու չեմ ասում միայնակ։ Բայց այդ ամբողջի մեջ ունեցել ենք իր դոմինանտ խոսքը, ու դրա լավագույն ապացույցն էլ եղավ այն, որ ասենք թե ինչպես հայոց համազգային շարժման ղեկավարները հալածանքների ենթարկվեցին Նուվան Սիրադեղաններ, Վազգեն Սարգսյաններ այն ժամանակվա մեկին սպանեցին, մեկին վտարեցին, ինչքան մարդու բանտերը լցրեցին, այս ամբողջ համատեքստում Արա Սահակյանը դարձավ դեսպան։ Ընդ որում մուսուլմանական երկրում, սա ես ոչ թե կրոնական ինչ-որ խտրականության հետ կապված եմ ասում, այլ դարձավ այն երկրում, որտեղ որ շրջանառությունը գիտեք, նարկոտիկի սրա բավականին շատ է, կավլիցի ես իրան այս մասով ոչ մի բանով չեմ մեղադրում։ Հիմա գալիս ենք մեր նոր օրերը, դեսպանից ազատված, իր տունը նստած, ունի իմաստով, եթե սենց վեկալենք իշխանության տրամաբանության մեջ, հա, Արա Սահակյան, հայոց համազգային շարժում, վարչապետ Նիկոլ Փաշինյան, նույն Անդրանիկ Քոչարյան, իրանք նույն թիմի մարդիկ են եղել այն ժամանակ, ճիշտ է, տարբեր բևեռներում, Անդրանիկ Քոչարյանը ուժային կառույցում, նա ազգային ժողովում, ոնց որ թե պատմական ընթարությունը պիտի լիներ այս ճանապարհում, բայց Արա Սահակյանը միանգամից հայտնվեց հայրենիք կուսակցությունում։ Նույն որ Արթուր Վարնիցյանի կուսակցությունը դարձել է Ռոբերտ Քոչարյանի հենարանը, ինձ թվում այսօր ողջամիտ մարդ դրանում չի կասկածում, բայց ես գտնում եմ, որ ստեղ կա նաև այլ կապ։ Օրինակ նայեք, հանրաճանաչ երեխաների վաճառքի գործը, որով զբաղվում է Սուսաննա Սարգսյանը։ Առաջին ես հիշում եմ այդ կառավարության նիստը, որ Արթուր Վարնիցյանը հայտարարեց, որ Հայաստանում նման դեպքեր չկան եւ այլն եւ այլն։ Մեր աշխատանքի Սուսաննայի ջանքերի շնորհիվ այդ ամեն ինչը հրապարակվեց, աղմուկը բարձրացավ, Վանեցյանը ստիպված հարուցեց այդ գործը։ Եթե հիշում եք, հարուցելուց հետո այնտեղ մի հատ կին մանկաբարձ մանկատան տնօրեն կալանավորվեց, Արա Սահակյանի նախկին կինը։ Դե հիմա նայեք, Արթուր Վանեցյան, որը որ բացել է այդ գործը, Արա Սահակյանի կին, որը որ կալանավորվեց, հետո բաց թողեց այդ գործով, եւ Արա Սահակյան այսօր հայրենիք կուսակցության կարկառուն ներկայացուցիչ եւ առաջինը հարձակվում է Անդրանիկ Քոչարյանի վրա։ Ինչու Անդրանիկ Քոչարյանի վրա? Որտեվ այսօր իշխանությունը ուզեն թե չուզեն, հիմա երիտասարդները կարող են եղանան մեզանից, Անդրանիկ Քոչարյանը միակ մարդն է, որ այս ամեն ինչը ինքը չունի թղթային, իր ուղեղի մեջ դրած է, ընդ որում դրած է ոչ թե թղթային մակարդակով, այլ էմոցիոնալ շփումների եւ այլ մակարդակով։ Դրա համար էլ այս ամբողջ հարձակումը հենց կոնկրետ միայն Անդրանիկ Քոչարյանի վրա է։ Այն նայք, ասենք, որ վեկալում եք ամբողջ իշխանության խոսքը, եւ մեջների ամենաչափված, ձևված, հավասարակշռված է հենց Անդրանիկ Քոչարյանը։ Մեր երիտասարդները շատ ու շատ ավելի են սահմաններն անցնում, այսպես ասած, չակերտավոր կարմիր գծերը, ոչ մեկին առանց հետևանքների մասին։ Ահա, ոչ մեկին առանց չկա։ Անդրանիկ Քոչարյանը, դու դունես, եթե առավոտը դուս է գալի, ասում այսօր ոնց որ թե լավ եղանակ պետք լինի, всё, արդեն ինքը հարցակման թիրա։ Բայց էլ եմ ասում, ես նաև այս վերջի դեպքը Արա Սահակյանի կինը, Արթուր Վանեցյան եւ այլն, եւ երեխաների վաճառքը պատահական չեմ շեշտում, նորից Արա Սահակյանը երկար տարիներ դեսպան աղել մուսուլմանական երկրում։ Իսկ ես սիրում եմ քրեական թետրիսներ հավաքել, չգիտեմ, սա վարկածներին ինձ մեկնա, մնացածը ինձ թվում է արդեն մանկապղծության հետ կապված կշարունակի Սուսաննան։ Արա Սահակյանի հետ կապված մանկավաճառությունը դա մանկապատվություն, Արա Սահակյանի նախկին կինը, ուրեմն երևի կհիշեք Մարի ջան, երբ որ նոր քրեական գործ էր հարուցվում 30, հա, ապօրինի որթե գրողների գործը, ես հրապարակում կատարեցի, որ երբ փոխվարչապետը Արարատ Միրզոյանը կառավարության նիստում բարձրացանեց, հա, որ ըստ օթում կախված լուրերի, թե չնայած դրանք օթում կախված լուրեր չէին։ Իդեպ այդ օթում կախված լուրերը Դանոյան Տապանի մամլո ասուլիսներն են, երբ Զանադանալյանը հայտարարեց այստեղ 4 տարի առաջ, որ Գյումրիի մանկատանը ապօրինի երեխաների արգովաճարտ մահվան դեպքեր այդ 4-ը, եւ հիմա Ռուզան Ադանալյանը հայտարարեց, որ իր ձեռքի տակ փաստաթղթեր կան, այնպես որ ում դա հետաքրքիր է, թող դիմի ինձ։ Ես
խոսքը նրանում է, որ դրանք այնքան էլ օդում կախված լուրեր չէին, դրանք կոնկրետ փաստեր էին, ուղղակի քանի որ այդ փաստերը ես չգիտեմ ինչի այդպես ձևակերպեց իր խոսքը այն ժամանակ փոխվարչապետը, ամեն դեպքում այդ հարցը բարձրացվեց կառավարության նիստին եւ մեր գլխավոր դատախազը եւ Արթուր Վանեցյանը, որոնք պատասխանատու էին այդ գործընթացը, բավականին լուրջ դեմքով այնպեսի վստահությամբ հերքեցին այդ լուրերը, որ ցանկացած անձի մոտ, ով որ իր կառավարության անդամներն են, իրենք են տիրապետում այդ տեղեկություններին, առաջին բանը, որ պետք է վստահություն ներշնչել նրանց ասածը, նրանց խոսքը, քանզի թե ըստ օդում կախված լուրերը։ Եվ նրանք բավականին լուրջ դեմքով հերքեցին եւ շատ այդ հերքումը շատ կարճ ժամանակ անց 30 ապօրինի որդեգրումների գործ ես հարցազրույցներից մեկում նշել եմ եւ այս որդեգրումների եւ այս վերջին հա 114 դրվագով երեխաների վաճառքի դեպքը որ հարուցվեց միացվեց մայր գործին քննչական կոմիտեով նրանք բավականին հին պատմություն ունեն եւ երևի թե մեր գլխավոր դատախազը Զարուհի եւ ինչի՞ չէ նախկին ած տնորենը Զարուհի Բաթոյանի հետ լեզու չէին գտել որպեսզի այդ տեղեկությունները թաքցվեր քանի որ եթե դուրս չգար աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից այդ տեղեկատվությունը ես համոզված եմ որ ուրիշ տեղից դուրս չէր գալու ուղղակիորեն դուրս չէր գալու որովհետեւ այն մարդիկ որոնք արդարադատության նախարարությունում այլ կառույցներում նպաստել են, աջակցել են, հանդիսացել են այդ հանցավոր մեխանիզմի օղակներից մեկը, միջև այսօր իրանց մեծ մասը իրանց պաշտոններում են, իրանց տեղերում են, աշխատում են եւ որևէ մեկի մտքով չի անցնում առաջին հերթին մի հատ դրանց լիկվիդացնեն, նոր անցնեն առաջ։ Բայց ամեն դեպքում այդ չլիկվիդացված պայմաններում անգամ այսքան բացահայտումներ են լինում, բա որ այս կարկառուն կերպարները չեն կամ գործող անձինք չշարունակեն պաշտոնավարել, ինչքան բաներ կբացահայտվի։ Այսօր ունենք շատ դեպքեր, շատ գործեր, որ մարդիկ ասում են, հենց քննիչները ոգևորված փորձում են բացահայտեն ինչ-որ ուղղությամբ գնան, զգում ես առաջին օրերին քննիչի ոգևորությունը ու հետո մարում են քննիչի հիասթափությունը, որովհետև բնականաբար ով է, ես միշտ եմ ասում ու շարունակելու եմ ասել, քանի դեռ մենք ունենք այս դատախազությունը, որովհետև գործերը, նյութերը նախապատրաստում են, հավաքվում են, երբ որ պետք է հարուցվի քրեական գործ, բախվում են դատախազական պատի, որը չինական պատից հաստ պատ է։ Այսինքն, քանի դեռ մենք պտած դե հիմա փտածա թե փտած չի, ամեն դեպքում արգելքա, ամեն դեպքում մեծ արգելքա սա եւ այս դատախազության մենակ գլխավոր դատախազը չի, մենք այնտեղ բազմաթիվ դատախազներ ունենք, որ տարիներ շարունակ իրանք հենց հանցավոր մեխանիզմներ են, որ ասում են քրեական ենթամշակույթի դեմ պայքարել, այդ ենթամշակույթի դեմ պայքարը պետք է սկսենք դատախազության համակարգից, ոչ թե դրսի աշխարից։ Եվ այս գործերով այսքան արդյունք ունենք։ Բազմաթիվ այնքան էս պաշտոնատար անձանց շղթան շատ է, շրջանակը մեծ է, որ ասենք տեսեք հաղորդագրություններ ենք ստանում, որ մարդիկ ասում են, էս ամեն ինչի ղեկավարը առանց նախկին վարչապետ Աբրահամյանի Հովիկ Աբրահամյանի ստորագրության կամ համաձայնության նման բան չէր լինի։ Երեք հանդիպեցի հրապարակման, որ Հովիկ Աբրահամյանի խորհրդականը մասնակցում է կամ թե նրա կինը մասնակից է այս շրջանակներին։ Բնականաբար հոյես մասնակից չէի լինելով էր գալու ինձ դիմեր կամ ներգրավել։ Այսինքն այնքան բարձր մակարդակի այս ամեն ինչը եղել, որ այսօր ցանկացած մարդ, ով որ կարա ինչ որ ձևով իրենց բացահայտի կամ որևէ մեկի գործողությունը, որը կարա իրենց համար պատասխանատվություն առաջացնի, իր համար առաջին մեծ թշնամին է։ Իսկ ով նման մարդկանց թշնամին, այն մարդը, ով ունի ինֆորմացիայի բազա եւ ով կարող է դա օգտագործել։ Հասարակ շատ ճիշտ նշեց Գալստյան, ազգային ժողովի պատգամավորները երիտասարդ ու իրենց համար վտանգ չեն ներկայացնում իրենցից, նրանք ինչ գիտեն, բազմիցս հանդիպում ենք մարդկանց, որ 88 թվականներից կամ 90-ական թվականներից ոչինչ չգիտեն, տեղեկացված չեն, տեղեկատվություններ բավարար չէ այդ մարդկանց համար կամ այտենց հրապարակային չի, որ կարողանան գոնե իրենց համար տեղեկատվություն ստանալ, վերլուծել կամ ինչ-որ բանի ծառայեցնել։ Իսկ Քոչարյան Անդրանիկի նման մարդի կամ այդ ժամանակահատվածի դեմքերը, որոնք իրենց նման կեղտոտված արատավորված չեն ամեն մի հանցավոր սխեմայի հետ, բնականաբար շատ մեծ վտանգ են, եւ ոնց որ Գալստյանը նշումա, եթե ասի այսօր լավ եղանակա լինելու, բնականաբար նրանք դրատակ չեն տեսնելու, որ մարդը նշումա, որ զուտ լավ եղանակա լինելու, ամեն ինչ կարող են տեսնել բացի եղանակի տեսությունից,
ամեն ինչ եւ այս հանգամանքներն է մենք պետք է էլի եմ ասում եթե այս քնչական մարմինների ազգային անվտանգության ներկայիս նախկինը մի կերպ այդ 30-ը չեմ կարծում որ այդ 30-ն է շատ բաներ թաքցրեցին շատ մարդկանց թաքցրեցին այս խայտառակությունը որ դատարանները կալանքի միջնորդությունները չբավարարեցին այսօր Ռազմիկ Աբրամյանի պաշտպանը կարողանում է մեր հայր մայրերին առանց կաշկանդվելու վիրավորել բոլորին մի լույսի տակ ներկայացնել որ ապորինի կամ արտամուսնական կապից ծնված անցանկալի երեխաներ են եղել կամ չգիտեմ այսպես ցուցմունքներ չկա եւ այլն եւ այլն ամեն ինչ էլ կա բայց ինչի չօգտագործվեց դա ինձ համար գոնե թե պարզ է ինչի չօգտագործվեց քանի որ ես այդ մարդկանց այդ անմիջական շփում ունեմ տեսնում եմ այդ մարդկանց տքնաջան աշխատանքը ու չեմ կարող ասել որևէ մեկի համար քննիչների համար որ այդ մարդիկ չեն աշխատում կամ չեն ուզում աշխատեն կամ փորձում են որևէ կամ ցանկություն ունեն որևէ բան քողարկելու բնականաբար քողարկողը վերևինն է այն որ ասում էի վերևի ձայնը ներքև հասցնողը ով է այսօր շատ պարզ երևում է վերևների ձայնը ով է ներքև հասցնում ու ով է այս քննչական մարմինների առաջ պատնեշարում որպեսի առաջ չգնան այս դեպքերն էլ որ ասես ես կասեի ամբողջ մեխանիզմի մեջ փշրանքներ են այն էլ որ ճարահատյալ որովհետև վարչապետը շատ կոշտ է հրահանգել ցուցում տվել որ շատ խիստ վերաբերվեն ու ամբողջը բացայտվի ու բացի այդ մենք էլ չենք լռելու մեր ձենը կտրել կլինի որ հանգարց մի բան այնպես չլինի քո ձենը որ հաստատ Հասան Գալստյան չենք լռելու եւ քանի որ մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին մենք հարցեր կան որոնց չհասցրեցինք կրկին անդրադառնալ ամեն դեպքում ես ստեղծված իրավիճակից ելնելով որն է ձեր հորդորը Պաստորը մենք տեսանք որ մեր սփյուռքը մեր կողքին է եւս մեկ անգամ թեկուզ այն ակցիաները որոնք եղան Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, թե Միացյալ Նահանգներում, թե Ռուսաստանի Դաշնությունում, ամեն դեպքում որպես Հորդորած երկրի իշխանությանը եւ վարչապետին մնում է նույնը։ Մանավանդ մեր վարչապետը շրջանի ժողովուրդ է, հողի հետ էլ աշխատանքի հետ սովոր։ Հարգելի պարոն վարչապետ, միչեւ մոլախոտը չհանես, բերքը նորմալ չի լինի։ Վարչապետը ասա ցանկանում է, որ Հայաստանի Հանրապետությունում պայմանականորեն բերքը շատ լավ լինի։ Ոտով բերքի լավ լինելու արդյունքը ժողովրդի բարեկեցությունն է։ Բայց որպես այս բերքը լավ լինի, մորախոտը պետք է հանվի, շուշուտի քախանարվի։ Բերյատիչսկի, բարբերաբար։ Այդ քախանի հարցնել որ վարչապետն անի, այլ մենք մտածելու բան չունենք, կարող ենք հարապես այս հարցազրույցներից էլ դուրս գանք, զբաղվենք մեր գործով։ Նախկինների հետ կապված պարոն Գալստյանի դեպ ասեմ, որ մի քանի հաղորդում է արդեն մենք կազմակերպում ենք գյուղապետերի հետ կապված, այսօր եւս մեկ հաղորդում ենք ունենալու նմանատիպ։ Նախկինները փաստորեն եւ գյուղերում են եւ քաղաքում են եւ ամենուր են, այդպես ասած ճակերտավոր նախկինները, այնպես որ ձեր հարցը, որը ուղում եք դուք վարչապետին, գուցե ստանա իր պատասխանը, մենք տեսնենք արձագանքները։ Մեր սահմանների խաղաղություն, մեր զինվորների խաղաղ ծառայություն, մայրերին էլ համբերություն։ Այնպես որ շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ Նորան Տապանի հրավերն ընդունելու համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, առողջ եղեք։